Ունիսի 21-ին ոստիկանության պետի տեղակալ Արթուր Օսիկյանը աշխատանքային հանդիպում ունեցավ անձնագրային և վիզաների վարչության տարածքային ստորաբաժանումների պետերի հետ։ Անդրադառնալով ոստիկանության պետի հրամանով կատարված կառուցվածքային փոփոխություններին, Արթուր Օսիկյանը նշեց, որ ստորաբաժանումներն այսուհետ երկակի ենթակայության տակ են լինելու ոստիկանության տարածքային բաժինների և անձնագրային և վիզաների վարչության ղեկավարության, ինչը կնպաստի վերահսկողության ուժեղացմանը և քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացմանը։ Ոստիկանության պետի տեղակալը ստորաբաժանումների ղեկավարներին հանձնարարեց անխտիր և ողջ ծավալով անցկացնել մասնագիտական պարապմունքները, խստորեն վերահսկել կադրերի ընտրությունն ու որակավորման ընթացքը, բարձրացնել աշխատանքային և կատարողական կարգապահությունը, բացառել կոռուպցիոն ռիսկերը, հետևել ծառայողների վայելուչ ու կոկիկ արտաքինին և ամենագլխավորը բարեկիրթ ու բարեխիղճ վերաբերմունք դրսևորել քաղաքացիների հետ աշխատելիս։ Խորհրդակցության ավարտին Արթուր Օսիկյանը հույս հայտնեց, որ անձնագրային և վիզաների վարչությունում իրականացվող բարեփոխումները կարճ ժամանակում կտան ցանկալի արդյունքներ։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 20-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 44 դեպքից բացահայտվել է 38-ը, հարդախության 12 և յուրացման 2 դեպքերը բացահայտվել են, բացահայտվել է գողության 17 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 5, կողոպուտի, գողության և խարդախության 1-ական դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 48 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 49-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունիսի 16-ից 22-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 112 տրանսպորտային միջոց, 25-րդ մեքենան վարել է ոչ ստաբ վիճակում, 84-ը առանց համապատասխան փաստաթղթերի, իսկ 3 տրանսպորտային միջոցի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր ձայնային ազդանշաններ արձակ սարքավորում։ Հունիսի 22-ին ոստիկանության հրազդանի բաժնի ծառայողները, համագործակցելով քրեական հետախուզության գլխավոր վարչության, Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի և Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողների հետ, հայտնաբերել և ոստիկանության հրազդանի բաժին են բերման ենթարկել Դուբայի Երևան չվերթով Հայաստան ժամանող հրազդանցի 1979 թվականին ծնված Հերիք Նաս Խաչատրյանին։ Նա անցյալ տարվա օգոստոսի 12-ից հետախուզման մեջ էր գտնվում քրեական օրենսգրքի 132-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, այն է շահագործման նպատակով մարդուն հավաքագրելը, փոխադրելը, հանձնելը, թաքցնելը կամ ստանալը։ Հերիք Նաս Խաչատրյանի նկատմամբ խափանման միջոց էր ընտրվել կալանքը, նախաքնությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի, քոլեջի և ուսումնական կենտրոնի 2014-2015 ուսումնական տարվա ընդունելություն։ Ընդունելության կարգի, պայմանների և պահանջվող փաստաթղթերի վերաբերյալ մանրամասն տեղեկություններին կարող եք ծանոթանալ ոստիկանության պաշտոնական կայքէջում և 02 շաբաթաթերթում։